առողջական խնդիրներ ունեցող ծնողների կողմից անհանգստություն կա, մասնավորապես վերականգնողական ծառայությունների հետ կապված. Այս պահին արվես կենտրոնից են տեղեկացնում, որ պետական պատվերի քանակները սահմանափակվել են, այսինքն երեխաներին տրամադրվող ծառայությունների ծավալը փոքրացել է։ Ուզում եմ իմանալ, արդյոք դա համապատասխանում է իրականությանը, թե ոչ, այսինքն արդյոք դա պետական ֆինանսավորման խնդիր է, թե այլ, և ուզում եմ նաև տեղեկանալ, արդյոք քննարկումներ իրականացվում են աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության և կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության հետ երեխաներին մատուցվող ծառայությունները վերանայելու, որովհետև այդ ծառայությունները շատ հաճախ կրկնվում են, որովհետև ես մտավախություն ունեմ, որ որոշ դեպքերում կա վերածածկ, ուստի ծառայությունները ավելի արդյունավետ և հասցեական դարձնելու ուղղությամբ կա նաև առաջարկ կազմակերպությունների կողմից դրանք վերանայելու։ Այս մասով կխնդրեմ ձեր արձագանքը, շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Շնորհակալություն, հարգելի Տիկին Բաթոյան, հարցի համար ձեզ վստահեցնում եմ, որ իրականացվում և չեն էլ կարող իրականացվել, ուրեմն մեր սահմանաչափերը հաստատված են 2022 թվականի բյուջեով, և դրանք համամասնորեն բաշխված են բոլոր նման ծառայություններ իրականացնող կազմակերպությունների միջև, բայց մենք հասկանում ենք, որ այս ծառայությունները, որոնք որ պլանային են, պետք է իրականացվեն հերթագրման սկզբունքով, և մի կողմից իհարկե շատ ուրախալի է, որ մենք ունենք ընդհանուր առմամբ դիմելության աճ, ինչը խոսում է մատուցվող ծառայությունների նկատմամբ վստահության բարձրացմամբ և փոխհատուցվող գնային քաղաքականության վերանայման պարագայում նաև ծառայությունների որակի բարձրացման հետ, բայց նաև հասկանում ենք, որ այո, ընդհանուր առմամբ բոլոր բժշկական ծառայություններն էլ, եթե դրանք անհետաձգելի չեն, պետք է իրականացվեն հերթագրման սկզբունքի շրջանակներում, և մենք պետք է փորձենք մեր բոլոր կարիք ունեցող քաղաքացիներին այդ ծառայությունները մատուցենք։ Ինչ վերաբերում է ձեր առաջարկին, իհարկե մենք աշխատում ենք մեր գործընկերների հետ և սիրով կլսենք նաև ձեր կողմից դիտարկումները, թե որ հատվածներում գուցե կա ոչ թե կրկնողություններ, բայց լրացուցիչ նաև բուժական ծառայություններ, որոնք որ կարող ենք համադրել կրթական համակարգի հետ, բայց ընդհանուր առմամբ մեր քաղաքականությունը ուղված է ներառական բժշկական ծառայություններ մատուցելուն, և դա անելու հնարավորինս մեր քաղաքացիների բնակության վայրին հասանելի վայրում։ Նշեմ, որ 21 թվականի ընթացքում բացվեց օրինակ Սևանի վերականգնողական կենտրոնը, որը որ մարզի բնակչության համար շատ կարևոր է, որ ծնողները ստիպված չլինեն գալ Երևան և այդ ծառայությունները արդեն ստանան հենց տեղում ամբուլատոր շրջանակներում։ Փորձում ենք այսպես մարզերում տեղում ծառայությունները կազմակերպելու միջոցով ավելի հասանելի դարձնել, ինչը նորից կրկնում եմ, բերում է նաև դիմելության աճի ավելի ու ավելի այդ ծառայությունների պահանջարկի մեծացմանը։ Արձագանք։ Շնորհակալություն, Տիկին Ավանեսյան, իդեպ Սևանի հետ կապված եւս ունեինք ահազանգ եւ ես գրությամբ ձեզ դիմել եմ, ուզում եմ նաեւ հաստատեք, որ ֆինանսավորումը շարունակվելու է մարտին կայացած որոշման հիման վրա, այսինքն Սևանում վերականգնողական ծառայությունները երեխաների համար կտրամադրվեն, և միանշանակ նաեւ հասարակական կազմակերպությունների պատվիրակման միջոցով մեծ ծավալ է կազմում երեխաներին տրամադրվող ծառայությունները, և այստեղ իսկապես կան լրացուցիչ ծրագրերը վերանայման անհրաժեշտություն կա, որովհետև մի կողմից այո, մենք պետք է ապահովենք համայնքում երեխաների ծառայությունների հասանելիությունը, բայց մյուս կողմից նաև եղած ռեսուրսները ավելի արդյունավետ օգտագործելու խնդիր ունենք, այս մասով նորից եմ կրկնում, մենք իհարկե ունենք մեր առաջարկը, առաջարկներ են ներկայացրել նաև հասարակական կազմակերպությունները, այնպես որ ակնկալում եմ նաև
ձեր համագործակցությունը, որպիսի ավելի հասանելի եւ մաչերի դառնած առայությունները հատկապես համայնքներում։ Շնորհակալություն։ Սևանի վերականգնողական կենտրոնի հետ կապված այն 1 տարի գտնվել է Ջինիշան հիմնադրամի հոգացության շրջանակներում եւ հիմա փոխանցվում է Սևանի բժշկական կենտրոնին եւ այո, պետական պատվերի պայմանագիրը արդեն իսկ ուժի մեջ է մտել եւ նրանք ֆինանսավորվել են դրա շրջանակներում։ Հասարակական կազմակերպությունների հետ իհարկե սիրով համագործակցենք, կքննարկենք, բայց մենք պետք է չմոռանանք, որ սրանք ավելի մասնագիտական եւ բուժական ծառայություններ են եւ դրանք կարող են իրականացվել միայն լիցենզավորված բժշկական կենտրոնների շրջանակներում եւ մի փոքր ավելի սպეციფიկ են, քան թե ընդհանուր կրթական, ուրեմն այլ ծրագրերում օգտագործվող ծառայությունները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Աննա Մկրտչյան։